Բարև ձեզ, եթերում մամուլի ակումբ հաղորդաշարի առաջին թողարկումն է։ Հայաստանում արտահերթ խորհրդանական ընտրություններ են նախապատրաստում, արդեն պաշտոնական քարոզարշավը մեկնարկել է հունիսի 7-ից, քաղաքական ընտրություններին մասնակցում է 26 կուսակցություն, 4 կուսակցությունների դաշինք և 22 կուսակցություն։ Այս հաղորդաշարի ընթացքում մենք փորձելու ենք ցույց տալ, թե ինչպես են լուսաբանում ընտրությունները և քարոզարշավը լրատվամիջոցները և դրանով փորձում ընտրողներին գիտակցված ընտրության տանել։ Այսօրվա իմ հյուրերն են Արմյուս հեռուստաընկերության հաղորդավար և Արմյուս FM-ի տնօրեն Լիլիթ Թումանյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերություններու համար և հեռուստատեսության ու ռադիոյի հանձնաժողովի անդամ Արմեն Մկրտչյանը, բարև ձեզ։ Սկսենք, պարոն Մկրտչյան, ձեզնից, քարոզարշավի երկրորդ օրն է, ինչ դիտարկումներ է կատարել հանձնաժողովը և ինչպիսի կարգավորումներ է արել քարոզարշավի ընթացքում, քարոզարշավը ընդհանուր առմամբ։ Մինչև քարոզարշավն է սկսվել մեր գործունեությունը, կապված քարոզարշավի հետ, օրենքով մենք ունենք որոշակի լիազորություններ և պարտավորություններ, առաջինը դա մեթոդաբանությունն է, որը ընդունում ենք, հրապարակում ենք, դա մի փաստաթուղթ է, որը իրավական ակտ է, անհատական, մեր հանձնաժողովի աշխատանքներն է կարգավորում, ինչպես են մեր մոնիտոր անողները հսկելու եթերը, մենք բնական է դա հրապարակում ենք, հրավիրում ենք մեր հեռուստաընկերությունների ներկայացուցիչներին, իրենց հետ քննարկում ենք, բացատրում ենք, ոչ մի նոր բան այդտեղ չկա, բնական է ոչ մի նոր խստացումներ, նոր պարտավորություններ չի դրվում հեռուստաընկերությունների վրա, ամբողջը կապված է գործող օրենսդրության հետ, միաժամանակ մենք հրավիրում ենք և կուսակցությունների, դաշինքների, ներկայացուցիչների, շտաբերի, պետերին, իրենց էլ ենք բացատրում իրենց իրավունքները, որ իրենք իմանան ինչպես աշխատեն հեռուստաընկերությունների, ռադիոընկերությունների հետ։ Դա առաջին ֆունկցիան է, երկրորդը հանձնաժողովը ունի պարտավորություն որոշելու գինը վճարովի եթերի հանրային հեռուստաընկերության և հետևի, որ մյուս հեռուստաընկերությունները նույնպես պաշտպանեն օրենքը և ժամանակին հրապարակեն իրենց պայմանները, իրենց գնացուցակը վճարովի եթեր տրամադրելու հեռուստաընկերություններին։ Բուն աշխատանքը սկսվել է ամսի 7:00-ից, սա առաջին ընտրությունները չեն մեզ համար, իհարկե դուք նշեցիք թիվը, բավականին լուրջ է, նախորդ ընտրություններին 11, 9, 7 մասնակիցներ են և բնական է շատ ավելի հեշտ էր մեր աշխատակազմին, 26 սուբյեկտների հետ աշխատել, հետևել, մոնիտորինգ անել, որպիսի տեսնել որքան ում է ժամանակ տրամադրվել, հաշվարկել, բնական է շատ ավելի դժվար է։ Մասնակցում են մեր բոլոր հեռուստաընկերությունները և ռադիոընկերությունները լուսաբանելու, նրանք գները հայտարարել են արդեն իրենց վճարովի եթերների էլ, ու բացառությամբ բնական է շողակատի, որը այլ ուղղվածություն ունի, և մի քանի փոքր ընկերությունների։ Մասնակցում են ոչ միայն վերգետնյա հեռարձակողները, այլ նաև այն հեռուստաընկերությունները, որոնք գործում են մալուխային ցանցերով, և իրենք նույնպես իրենց գինն են առաջարկել նույնիսկ վճարովի եթերի ժամանակի համար, և բնական է նրանց եթերները նույնպես վերահսկվելու են ըստ գործող օրենսդրության և մեր մշակած մեթոդաբանության։ Բարի, երկու օր է արդեն քարոզարշավը մեկնարկած է, դիտարկումներ ունեք։ Ոչ մի դիտարկում այս պահին դեռ գնահատականներ անհնար է տալ, բնականաբար ում է շատ եթեր տրվել, ում պակաս, որովհետև դա վերջում ենք մենք կարողանել, երբ որ կհամեմատենք ամբողջ օրերի, կոնկրետ ամսի 7-ի կապակցությամբ ոչ մի բողոքներ չեն գրանցվել քարոզարշավի հետ կապված, կան ընթացիկ բողոքներ, որոնք մենք ուսումնասիրենք և դրա մասին կտեղեկացնենք հանրությանը։ Տիգին Թումանյան, դուք որպես հեռարձակողի ներկայացուցիչ, ընդհանուր առմամբ ձեզ համար հասկանալի համարում եք այն կարգավորումները, որը ունի հանձնաժողովը։ Իհարկե համարում եմ, որևէ անհասկանալի բան չկա, կան նրբություններ, որոնք որ ընտրությունից ընտրությունի հայտ են գալիս, և օրինակ փոխվում են հեռարձակողների հնարավորությունները և մոտեցումները հեռարձակման։ Արմյուս հեռուստաընկերությունը մասնագիտացած է
հատկապես ուղիղ եթերների հեռարձակման վրա, եւ դա բավականին նուրբ խնդիր է առաջացնում կարգավորման տեսանկյունից, որովհետեւ ուղիղ եթերում պահպանել բոլոր կարգավորումները եւ չանել որևէ խախտում շատ ավելի բարդ է, որովհետեւ քո կառավարելիությունից գրեթե դուրս է գտնվում այն խոսքը, որը հնչում է փողոցում որևէ ակցիայի ժամանակ։ Այստեղ դու ստիպված ես անընդհատ մեխանիկական ռեժիմով կարգավորել այդ ամենը և չես կարողանում հույս ունենալ, օրինակ հաղորդավարի կարգավորման վրա, որը կարող է շտկել իրավիճակը կամ ինչ-որ ձևով փակել եթերը, չկա այդ հնարավորությունը։ Հնարավորությունը գտնվում է միայն ծրագրերի տնօրենի, այդ պահի ռեժիսորի, հնչյունային ռեժիսորի ձեռքում, ով պիտի նստի, ուշի ուշով հետևի, թե ով ինչ ասաց կամ ինչ դեմքի արտահայտությամբ է պատրաստվում ինչ-որ բան ասել, որ կռահի, որ ստեղ կարող է ինչ-որ ոչ եթերային, ոչ էթիկական արտահայտություն լինել, ձայն իջացնի, մարդությունները կապված են հնարավորությունների աճի հետ։ Այսինքն, որքան մեծանում են հեռարձակողների տեխնիկական հնարավորությունները, այնքան նրբություններ են ավելանում նաև հետագա կարգավորումներում, եւ դրանք հնդացս է պետք լուծել, որովհետեւ օրենսդրությունը չի հասցնում հետևից վազել։ Պարոն Մկրտչյանի միջալոց այդ ուղիղ եթերների նման փոքրիկ նրբությունների հետ կապած հանձնաժողովը ինչ քայլեր է ձեռնարկում, թեկուզ այս ընտրությունների ժամանակ։ Մենք հաշվի առնելով, որ շատ ենք լսում վիրավորանքի և տարբեր նմանատիպ բաների մասին, վստահաբար այս խնդրին մենք առնչվելու ենք նաև այս քաղաքացիական ընթացքում։ Դուք ինչ եք անում որպես կարգավորող մարմին։ Մենք ղեկավարում ենք օրենսդրությամբ, հեռարձակողները լավ տեղյակ են, որ իրենք չեն կրում պատասխանատվություն այն դեպքում ուղիղ եթերների ժամանակ հնչած ինչ-որ ակաօրինական կոչերի, դա կլինի այն դեպքում, երբ որ հույրը նախապես զգուշացվում է, իսկ իմ իմանալով բոլոր հեռուստաընկերությունները նախապես իրենց հույրերին զգուշացնում են այդ դեպքերում, որ դուք գտնվում եք ուղիղ եթերում և իրավունք չունեք ակաօրինական կոչեր հնչեցնել։ Եվ այդ պահից իրենք ազատվում են այդ պատասխանատվությունից, եթե հույրը շարունակում է նույն ռիտորիկայով և ապօրինի կոչերով, ապա ուղիղ եթերը ընդհատվում է ըստ օրենքի, հեռուստաընկերությունը Փառք Աստծո մինչև այսօր նման դեպքեր չենք ունեցել, ինչ վերաբերում է ինչ-որ մասսայական միջոցառումներին, անկառավարելի բաներին, դա ինձ թվում է հեռուստաընկերությունը չի կարող քաղաքացիների նախորոք բոլոր մասնակիցներին կոչ անի։ Բարձր պրոֆեսիոնալիզմ են դրսևորում մինչև այսօր, փորձում են ձայնը իջացնել, օպերատորը այլ ֆորմատ ցույց տալ, մինչ այս պահը ամեն դեպքում ոչ մի նման խնդիր չի առաջացել մեր գործընկերների հետ։ Իդեպ օրենքը կարգավորում է հունիսի 7-ից, այսինքն երբ պաշտոնական քարոզարշավը մեկնարկում է, իսկ հանձնաժողովը ինչ գործառույթներ ունի պաշտոնական քարոզարշավի նախորդող ժամանակահատվածում, ինչ որ անում են հեռարձակողները։ Իմ ասածս վերաբերում է ընդհանուր եթերին, կապված ուղիղ եթեր, որ հույրերին զգուշացվում է, անկախ նրանից դա կլինի պաշտոնական քարոզարշավի ընթացքում թե ոչ, բոլոր սահմանափակումները գործում են մշտապես, անկախ նրանից կա թե չկա քարոզարշավ, մենք գիտենք, որ արտահերթ ընտրություններ են ընդամենը 12 օր է տևում և խաղի կանոններ չեն փոխվում, օրենքը չի կարող 12 օրվա մեջ փոփոխություն մտցնել, ընդամենը ավելանում են նոր պարտավորություններ, դա հավասար պայմաններ ստեղծելն է մասնակիցների համար ընտրությունների, դա եթերաժամանակը վճարովի ճիշտ տրամադրելն է հավասարապես, գինը ճիշտ պահելն է այդ 6 ամսվա նախորդ գների հետ կոմերցիոն, և ոչինչ, մնացած բոլոր կարգավորումները, որ կան օրենքում, մնում են նաև այս 12 օրվա համար, ընդհանրապես ավելանում են այս մի փոքր նոր սահմանափակումները ու պատասխանատվությունները։ Հաշվի առնելով, որ կան այսպիսի պատկերացումներ, որ Արմյուս հեռուստաընկերություն ունի քաղաքական համակրանք և հակակրանք այս կամ այն թևի նկատմամբ, սա ընտրությունների լուսաբանման ընթացքում տկնում այն որևէ խոչընդոտ կամ դժվարություն առաջացնելու է ձեզ համար կամ առաջացրել է ձեզ համար։ Իրականում համակրանք հակակրանքի վերաբերյալ շատ սուբյեկտիվ պատկերացումներ կան, յուրաքանչյուր քաղաքական սուբյեկտ իր պատկերացումներն ունի մեդիադաշտի վերաբերյալ, դրա համար չեմ կարող ասել, որքանով է այդ պնդումը ճիշտ, որովհետև նորից եմ ասում, յուրաքանչյուրը յուրովի է մեկնաբանում այս կամ այն մեդիայի աշխատանքը։ Բայց եկեք ընդունենք, որ այսօրվա իշխանական որոշ ներկայացուցիչներ գուցե թե խուսափեն ձեր հեռուստաընկերություն գալու, որովհետև նրանք ունեն պնդում, որ այն ընդդիմադիր դիրքերից է ներկայացնում։ Դա որևէ նշանակություն չունի։ Դա չի խանգարելու այս հավասարության։ Դա որևէ
հասարությունը պահելու։ Եթե քաղաքական ուժը ունի ասելիք եւ վստահ է եւ կարող է ապացուցողական բազա ներկայացնել եւ դա միևնույնն է լսարանն է, հետո ինչ որ անդիմադիր։ Անդիմադիր կուսակցությունները հիմա պիտի չմասնակցեն ընտրությունների, որովհետեւ անդիմադիր են, չէ՞ որ դա հավասարաչափ քաղաքացիներ են, կապ չունի դու ինչ զլմում ես գտնում, եթե դու վստահ ես քո ասելիքի մեջ։ Այդ տարանջատումը արհեստական է, ես համարում եմ, որովհետև եթե քաղաքական գործիչը իր ասելիքի մեջ վստահ է, նա կարող է ացելել ցանկացած ԼՄ-ը։ Եթե դուք հիշեք, օրինակ, նախորդ իշխանությունների օրոք մենք բազմիցս ունեցել ենք օրինակներ, երբ որ իշխող կուսակցության ներկայացուցիչները այցելում էին, օրինակ, Ազատություն ռադիոկայանի եթեր եւ այլն եւ այլն, չթվարկեմ։ Դա նշանակում է վստահություն։ Եթե քո ասելիքը հիմնավորված է, դու կարող ես ներկայանալ ցանկացած եթերում։ Սա մի կողմ։ Դժվարություններ կարող են լինել այն առնչությամբ, որ կա որոշակի սեգմենտավորում քաղաքական դաշտում յուրայինների եւ օտարների։ Դա նույնպես արհեստական սեգմենտավորում է, ինչպես նաեւ առհասարակ հասարակության բաժանումը այս վերջին մի քանի տարվա ընթացքում սևերի սպիտակների, այդ տարանջատումը սկսել է ներթափանցել ամենուրեք ցանկացած ոլորտ։ Եվ դա հենց քաղաքական դաշտի սուբյեկտներն են այդ պրոցեսը առաջնորդում։ Իհարկե մենք դեմ ենք դրան, որովհետև եւ նախընտրական քարոշության ընթացքում եւ առհասարակ մեր գործունեության 3 տարվա ընթացքում մենք չենք դրել որևէ նախապայման որևէ քաղաքական գործչի համար, հակառակը ունեցել ենք միշտ բաց դռների սկզբունք, պատրաստ ենք եղել հյուրընկալել ցանկացածի եւ որևէ խոչընդոտ չենք առաջացրել։ Այլ բան է, որ քաղաքական սուբյեկտներն են ունենում որոշակի առարկություններ, որովհետև երբեմն չեն ցանկանում օրինակ լինել զուգահեռ ինչ-որ մեկի հետ հյուր, ցանկանում են պահպանել միանձնյա ներկայություն, ցանկանում են պահպանել իրենց ասելիքի չընդհատման, այսինքն նախապայմաններ են առաջ քաշում եւ չեն հասկանում, որ սա չորրորդ իշխանություն է, ոչ թե իրենց սպասարկող գործիքակազմ։ Հիմա արդեն այդ խնդիրը ծագել է։ Այդ խնդիրը միշտ է եղել։ Վերջին 3 տարվա ընթացքում էլ ավելի շատ է սրվել։ Իսկ այս ժամանակահատվածում, երբ որ սկսել են նախընտրական, էլ ավելի վառ է արտահայտվել, այո, մենք արդեն առնչվել ենք նման խնդիրների, այն ինչ որ ես ասացի, ես արդեն ունեմ փաստագրված եւ ապահովված փաստագրական բազա, որպեսզի եթե վաղը մենք ունենանք որևէ դժգոհություն, ես ունենամ ապացույց, ինչպես եւ օրինակ Կարգավորող մարմիններ նույնպես խորհուրդ տվել մեզ, որ այդ ամենը փաստագրենք, բավարարենք։ Այո, հարցս այստեղից ծագեց, ինչ եք անում այդ դեպքում, երբ ընդդիմադիր լրատվամիջոց օրինակ չի կարողանում իշխանական թևին կամ իշխանամերձ թևին հարող որևէ մեկի դեր, այդ դեպքում դուք միջև ձեր պատասխանը ես մի բան ասեմ, հավասարակշռությունը ինչպես ենք կարողանում պահել, ես ձեզ ասեմ, պրոֆեսիոնալիզմը մեզ տալիս է լայն հնարավորություններ, անկախ նրանից ուզում եք ուսակցությունը, չի ուզում, մասնակցում է թե չի մասնակցում ուղիղ եթերների կամ հյուրընկալվում է թե ոչ, կան բազմաթիվ այլ հնարավորություններ, այնուամենայնիվ ապահովել լուսաբանում, որովհետև հիմա հատկապես այս տեխնիկական դարում, լայվերի ուղիղ հեռարձակումների դարում մենք չունենք որևէ խնդիր հայթայթել, նշյալ ցանկացած կուսակցության ուղիղ եթեր, ուղիղ խոսք, հարցազրույց եւ կատարել սեփական մեջբերումը մեր եթերում, այսինքն հնարավորությունները բազմաթիվ են, մենք ցանկացած դեպքում որևէ կուսակցության առանց եթերի չենք թողելու, կգա այդ կուսակցության ներկայացուցիչը մեր եթեր թե չէ։ Բայց այդ դեպքում ժամերի ժամանակի խնդիր կարող է ծագել։ Եթե հաշվի առնենք, որ մի քաղաքական թևի ներկայացուցիչ ունի 20 րոպե խոսելու հնարավորություն, եւ մեկ այլ քաղաքական թևի ներկայացուցիչ չի գալիս եթերի, եւ ընդհանրապես նրա լայվից որոշակի հատված ենք մենք։ Այո, դուք իրավացիք կլինի որոշակի ֆորմալացում, որոշակի ֆորմալացում կլինի, այսինքն որակական տարբերություն կտա, բայց ժամանակի տարբերություն վստահեցնում եմ, չի տա։ Ես ասեմ ժամանակի հետ կապված օրենքը պարտադրում է մեր հերոստանգերությունը, նախ 1980-ին ես համաձայն չեմ ձեր դիտարկման հետ, որ ընդդիմադիր լրատվամիջոց մեր մոտ կա Հայաստանում գործում է հանրային հերոստանգերություն, որը իմ կարծիքով պետք է աշխատի ամենամեծ պատասխանատվությամբ եւ ինչ որ մի ձեւի փարուս լինի մյուս հերոստանգերությունների համար, որովհետեւ օգտվում է մեր գումարներից եւ մասնավոր հերոստանգերություններ։ Այսինքն ես չէի երբևիցե չեմ դնի ընդդիմադիր իշխանամետ կա հանրային մեծ պատասխանատվության բերով եւ մասնավոր բիզնես լրատվամիջոցներ։ Հիմա ինչ վերաբերում է ժամանակին հավասարությանը, օրենքը պարտադրում է տալ ընդհանրապես հավասար պայմաններ։
Այսինքն, մեխանիկորեն ռոպեների հաշվար գոյություն չի ունեցել երբևիցե։ Դա 12 թվի ընտրություններ, 13, 17, 18, երբ որ մենք համեմատում ենք, տեսնում ենք մեծ տարբերություն է։ Օրենքը պարտադրում է, որ բոլորը հիշատակվեն, բոլոր մասնակիցները, բայց հավասար լուսաբանել երկու քաղաքական ուժ, որը մեկը ընդհանրապես ոչ մի միջոցառում չի անում, հանդիպումներ չի մասնակցում, չգիտես ինչ շարժառիթներից ելնելով, միգուցե դա իր տակտիկան է, դա իրենց խնդիրն է, բայց լրագրողները, հեռուստաընկերությունները ունենում են լուրջ խնդիր այդպիսի հայթայթել, YouTube-ով մանգալ, գնալ շտաբեր, բնակարաններ, նայել այդ կուսակցությունը որտեղ է գրանցված, իրավաբանական հասցեն գնան գոնե դուրը ծեցեն, որ լուսաբանեն։ Այսինքն ռոպեների տարբերություն հսկայական լինելու է և եղել է միշտ։ Այն սուբյեկտների մեջ, ովքեր որ մասնակցում են, ակտիվ քարոզարշավ են վարում, հանդիպումներ են անում, շտաբերը համագործակցում են հեռուստաընկերությունների հետ, ունեն մամուլի պատասխանատուներ, և այն սուբյեկտների, որոնք միգուցե դա իրենց գործն է, իրենց իրավունքն է, իրանք են իրենց ստրատեգիան որոշում, ինչպես մասնակցեն ընտրություններին, ինչպես անեն քարոզարշավ, ոչ մի հանդիպում չեն անում, իրանց սենյակից դուրս չեն գալի, ինչպես հավասար եթեր տալ։ Եվ օրենքը այստեղ շատ լավ բացառություն է անում, որ չենք հաշվում ռոպեները, ուղղակի լրատվամիջոցը պարտավոր է բոլորի մասին հիշատակել, որ մասնակցում են նաև այսինչը, նաև այնինչը, եթե կարողացել է հայտարարել ինչ-որ ինֆորմացիա, հետախուզի նման գնալ, գտնել այդ գրասենյակը, նկարահանել, ինչ-որ մեկին գտնել ցուցակից, բան, շատ լավ, շատ շնորհակալ ենք, բայց հավասար պայմաններ ոչ թե եթերա ժամանակ։ Հետո բացի դրանից 26 օրինակ հիմա սուբյեկտ է մասնակցում, օրվա մեջ կա 24 ժամ, նրանք ուղղակի չեն տեղավորվի։ Տիկին Թուման, բացի այն կարգավորումներից, որոնք նախատեսված են օրենքով, կոնկրետ Արմյուզը ունի ընտրությունները լուսաբանելու և նաև քարոզարշավը լուսաբանելու սեփական կանոնները։ Դրանք ոչ թե քարոզարշավին վերաբերող սեփական կանոններ են, այլ առհասարակ հեռարձակման կանոններն են, այսինքն սեփական կանոնագիրքն է էթիկայի, որը մենք մշակել ենք մասնագետների հետ համատեղ և որևէ ժամանակահատված չենք առանձնացնում։ Քարոզարշավը մեզ համար առանձնանում է միայն օրենսդրությամբ, որը կարգավորում է այս ժամանակահատվածը, իսկ մնացած ամբողջ եթերը կարգավորում է մեր ԱՅՈ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, ոլորտային և մեր էթիկայի կանոնագրքով։ Հաշվի առնելով, որ քարյակ մեդիան ներառվում ներառված է ոչ միայն հեռուստալիք, այլ նաև խիստ կարգավորումներից դուրս մնացող մյուս հարթակները, ինտերնետ հարթակները, օնլայն հարթակների առումով, լուսաբանման առումով տարբերություն դրվում է հեռուստաընկերությունում, օրինակ Արմյուզում, ինչպես լուսաբանվի, քարյակ մեդիայի մյուս լրատվահարթակներում, ինչպես մեկնաբանվի, ինչպես լուսաբանվի ընտրությունները։ Օնլայնը մենք գիտենք, չի վերահսկվում այն կերպ, ինչպես հեռուստաընկերությունը և ռադիոն։ Նայեք, նախ և առաջ տարբերությունը դրվում է ոչ թե ըստ քարոզարշավի կամ նպատակային խնդրի, այլ ըստ սպառողի։ Տարբերությունները դրանում են կայանում, որովհետև այն մարդիկ, ովքեր կարդում են կայք, կարդում են այլ սկզբունքով, նրանք, ովքեր հեռուստադիտող են, դիտում են այլ սկզբունքով, վերնագրերից ամեն ինչ տարբերվում է, տեղեկատվության ներկայացվածության կարճ երկար լինելը, այսինքն ֆորմատն է թելադրում տարբերությունները, ոչ թե ժամանակահատվածը կամ ընտրական փուլը կամ օրենսդրությունը, ֆորմատների մեջ է դրված տարբերությունը դրանց և դրանում է դրանց գրավչությունը, այսինքն հակիրճ լուրեր մենք կարող ենք դիտել միայն հեռուստատեսությամբ, յուրաքանչյուր լուրի մասին կես-կես վարկյան կամ 3 վարկյան, իսկ օրինակ կայքում մենք կարող ենք տեսնել հնչեղ վերնագրեր, որոնք որ չեն տեղավորվի օրինակ ռադիո հեռարձակման, այսինքն տարբերությունները բաղկանում են ֆորմատի մեջ հիմնականում։ Այո, մոտեցումները ըստ էության տարբեր չեն։ Այո, իսկ ինչ վերաբերում է վերահսկողությանը, պրոֆեսիոնալ լրագրությունը այո կարևորում է օրենսդրական կարգավորումները, բայց պատկերացնենք, ասենք չկա օրենսդրական կարգավորում, արդյոք դա նշանակում է, որ մենք մեզ պիտի թույլ տանք ամենաթողությունն, իհարկե ոչ, առաջին հերթին դա մասնագիտական էթիկան է, մասնագիտական մակարդակի պահպանումը և գրավչությունը ըստ այդմ ընթերցողի և հեռուստադիտողի համար, որքան դու լուրջ ես մոտենում քո աշխատանքին և պատասխանատու, այնքան բարձր է քո վարկանիշը, սա է առաջնահերթը։
Պարմագրչյան, եւս մեկ հարց կարգավորող մարմնի ներկայացուցչին, քարոզարշավի ընթացքում, եթե հայտնաբերեք ոչ հավասարակշռված լուսաբանում քարոզարշավի ամբողջ ընթացքից եւ ձեր մշտադիտարկման արդյունքները հաշվի առնելով, հնարավոր է որևէ լրատվամիջոցի հեռուստաընկերության զրկել լիցենզիայից, թե ոչ? Ես ստիպված եմ նորից կրկնվեմ, շատ կար ժամանակահատված է, ընդամենը 12 օր, եւ ամենավերջի օրը նույնիսկ նշանակություն ունի 26 ներկայացուցիչների հետ կապված, թե ինչ ձևի կլուսաբանեն։ Մենք մեր գնահատականը կարող ենք ընդհանուր տալ միայն օրենքով նախատեսված վերջնական արդյունքներ ամփոփելուց 2 օր առաջ, ընդհանուր գնահատականը։ 13-րդ օրը, այսինքն քարոզարշավի։ Ոչ, վերջնական արդյունքները ընտրական հանձնաժողովի կողմից հայտարարելու։ Այսինքն մեզ էլ է ժամանակ պետք ի հայտ բերել բոլոր այդ ընկերությունների, իսկ մասնակցում են, ես ասեցի, բոլորը, բացի շողոկաթից և մանկական ռադիոյից արևիկ բան հանդրայինի։ Մենք պետք է իրենց ուղարկած մածաններով հաշվարկենք րոպեները, մենք պետք է մեր ուղիղ դիտարկումները հաշվարկենք, և դրանով է պայմանավորված, որ հենց ամսի ընտրություններից առաջ լրության օրը տանք ինչ-որ եզրակացություն։ Բացի դրանից մենք հետևելու ենք լրության օրը պահպանելու համար, հետևելու ենք նաև ընտրության օրը 20:00, որ կարուստություն չլինի, և դրանից հետո նոր կարողանանք տեսնել խախտումներ եղել են, թե ոչ։ Սանկցիաները տարբեր են, տուգանքից մինչև կասեցում, եթե դա կոնկրետ հաղորդման ժամանակ եղի, մի հաղորդման կասեցում, կամ լիցենզիայի զրկում, գրեթե չի նախատեսվում։ Իմ կարծիքով նման դեպք չի եղել, հուսով եմ եւ չի լինի, որովհետեւ բոլոր խաղացողները մի քանի անգամ արդեն մասնակիցները եղել են ընտրապայքարում, լուսաբանել են։ Ես հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հեռուստաընկերություններին, որ նրանք գիտակցելով, որ այդ 12 օրը շատ փոքրիկ ժամանակահատված է, որպեսզի մեր քաղաքացիները ծանոթանան կուսակցությունների, դաշինքների, ծրագրերի, ներկայացուցիչներին, նրանք մինչև օֆիցիալ քարոզարշավի սկիզբը ամսի 7-ը ֆորմատներ հրավիրեցին տարբեր, սկսեցին հրավիրել հույրերի և ներկայացնել, որ այս կուսակցությունը արդեն դիմել է, չի գրանցվել դեռ որպես սուբյեկտ, ինքը չկա, բայց դիմել է, ցանկություն ունի և իրա ներկայացուցիչն է, հանդես գալիս։ Այսինքն հեռուստաընկերությունները մաքսիմում փորձեցին կատարել իրանց դերը, տեղեկատվությունը տալ մեր քաղաքացիներին, որ իմանան ով է մասնակցելու, ով է ձգտում գրանցվելու, և իմ կարծիքով իրանց մոտ ստացվեց։ Նույնիսկ հանրայինը նույնը արեց, ֆորմատ ստեղծեց և հրավիրում էր և ներկայացնում էր ամսի 6-ին, 5-ին, 4-ին, որ այս մարդիկ մասնակցելու են ընտրություններին, արդեն գրանցված են, ճիշտ է, օֆիցիալ քարոզարշավը չկա, և ապահովում էին տեղեկատվություն։ Այլ հարցա, որ արդեն իսկ որոշակի ես իմ բաներով տեսել եմ, որ բողոքներ կան, բայց ոչ 7 ամսի 7-ի հետ կապված, որ այնտեղ մոնտաժվում է մարդկանց խոսքը, թեկնածուների խոսքը, որը եթե իրանք դիմեն, մենք ուսումնասիրենք և մեր գնահատականը կասենք։ Բայց հաշվի առնվում է, որ դա նախընտրական քարոզարշավի հիմնական պաշտոնական մեկնարկից առաջ տեղի ունեցած դեպք է։ Իհարկե, դա բեղմացուցիչ հանգամանք է իրենց համար, բայց ամեն դեպքում ինձ թվում է հեռուստաընկերության համար մոնտաժելը, բացի այն մոնտաժից, որ մենք գիտենք պրոֆեսիոնալ, այն հենց խոսքերը կտրելը, ինձ թվում է ցանկալի չի, հույսով եմ նման բան չի լինի։ Մեզ մոտ ուղիղ եթեր է ամեն ինչ։ Բոլորը։ Գրեթե բոլոր եթերները ուղիղ են, իսկ եթե ձայնագրվում են, ապա ուղիղ եթերի ռեժիմով են ձայնագրվում։ Բանավեճերի ֆորմատ նախատեսված է Արմուզի եթերում, մենք կարող ենք տեսնել տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչների, դեմ-արդեմ կամ ավելի շատ կողմերով։ Պարտադիր, մնում է միայն բարի կամեցողություն կուսակցությունների կողմից, ես համոզված եմ, որ մենք կտեսնենք նմանատիպ զույգեր կամ եռյակներ, չեմ կարծում, որ բոլորը կհամաձայնեն, բայց այդ ֆորմատը մենք կկայացնենք։ Եվ ամփոփելով արդեն, պարոն Մկրտչյան, հանրայինի ժամանակացույցի համաձայն այսօր քարոզարշավի երկրորդ օրը պետք է տեղի ունենա բանավեճ, առաջին խմբի բանավեճը։ Ինչ կանոններով է դա իրականացում և ձեր խոսքով ինչպես է դա մշակված։ Ես ասեմ, որ հանրային հեռուստաընկերության հետ մենք ընդամենը ունենք պարտավորություն
գնագոյացման հետ կապված, մնացած խնդիրները իրենք ունեն խորհուրդ եւ տնորեն, մենք ուղղակի իրենց կարգավորող մարմին ենք, նույնպես ինչպես եւ մյուս մասնավոր հեռուստաընկերությունների, ինչպես է կարգավորված, ես իմ գնահատականս եմ կարող ասել, որ այսօր տեսել եմ արդեն իսկ հայտարարություն, եթե չեմ սխալվում, 9 քաղաքական ուժերի, որ իրենք դժգոհում են նման ֆորմատից, եթե խոսքը նույն բանի մասին է, որ բանավեճերը բաժանվել էին այն կուսակցությունների մեջ, ովքեր ավելի շուտ են գրանցվել և ավելի ուշ գրանցում ունեն։ Իրենք դիմել են, ես չգիտեմ, հնարավոր է այդ ամեն ինչը փոխել, թե չէ, ինչ սկզբունք ունի։ Այ, շատ լավ հարց տվեցիք, կոնկրետ այդ պահով օրենքը չունի կարգավորում, իրենք են որոշել այդ սկզբունքը, միգուցե ամենաարդարը դա է, իհարկե կարող են իրենք են որոշում, այստեղ կարող ենք մենք հիմա տասնյակ տարբերակներ առաջարկել, ինչպես եթե դուք շատ լավ առաջարկ արեցիք վիճակահանություն, որը ոչ ոք չէր կարող քննարկել, ամեն մեկը ինչպես եւ դա արեց, օրինակ, եւ օրենքով անում է ընտրական հանձնաժողովը կապված ռոպեների անվճար, որ տրամադրում է հանրային հեռուստաընկերությունը, թե ում ընտրական գովազդը կգնա առաջինը, երկրորդը, երրորդը եւ այդպես հերթականությամբ այդ 12 օրը։ Այդտեղ վիճակահանություն է, բոլորը մոտենում են, իրենք են հանում։ Միգուցե նույն սցենարը պետք է արվեր, օգտագործվեր այս որոշումը կայացնելուց, բայց դա իրենց որոշումն է, իրենք փորձ ունեն, աշխատում են, միգուցե այլ երկրներում էլ է դա ընդունված, ես չէի ուզենա բան անել։ Մեկ տվել 26-ին հնարավոր կլիներ։ Ես կարծում եմ, որ եթե դա ֆիզիկապես հնարավոր լինի, դա արդյունավետ չի կարող լինել ընտրողի համար։ Իսկ այս բաժանումը մարդկանց կօգնի գիտակցված ընտրություն կատարելու, նաև ձեր ասածը, որ հաշվի առնելով, որ հանրայինը լայն սփռվածություն ունի իր մասշտաբներով, հետևաբար ազդեցությունը շատ ավելի մեծ է, քան մասնավոր հեռուստաընկերություններին ու ռադիոներին, այս բաժանումը որքանով կարող է ազդել մարդկանց գիտակցված ընտրության վրա, եթե նաև մոնտաժային աշխատանքներ են իրականացվում ձեր դիտարկմամբ։ Քշեշտել, որ դա եղել է մինչև ամսի 7-ը, ամսի 6-ի հետ էր կապված բողոքը, ես սոցիալական ցանցում տեսա, հետո իմացա, որ մուտք է եղել նաև մեր մոտ, ՀՀ, բնականաբար շատ մեծ է դերը հանրայինի, և համոզված եմ, որ նման բաներ չեն լինի, շատ բան է կախված լրագրողների պատրաստական, որքան են պրոֆեսիոնալ այդ պահին, և անկողնակալ են արդյոք, թե ոչ։ Հույսով եմ, որ ոչ մի խնդիր չենք ունենա, ընդամենը 10 օր է մնացել, և պատվով մեր գործընկերները դուրս կգան այդ ծանր բերից։ Ձեր կարծիքը եւս դրա հետ կապված ընտրողներին կողմնորոշելու տեսանկյունից։ Ընտրողներին պետք չի կողմնորոշել։ Կարծում եք կողմնորոշվածն ընտրողներին պետք է տեղեկացնել։ Կողմնորոշումը դա իրենց անձնական։ Որևէ կերպ հանրայինը կամ մեկ այլ լրատվամիջոց կարող է ինչ-որ ձևով խոչընդոտել այս ընտրությունների ընթացքում, թերի լուսաբանելով կամ ոչ ճիշտ հավաստի լուսաբանելով այս կամ քաղաքական թերի։ Եթե սեփական մասնագիտական պարտքը վատ կատարեն։ Շնորհակալ եմ կողմերին զրույցին մասնակցելու համար։ Ես մեզ դիտողներին հիշեցնեմ, որ տեսակետ կհայտնի նաև մեր փորձագետը, Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանը։ Ողջունելի է, իհարկե, որ հերցակվող լրատվամիջոցի ներկայացուցիչը և կարգավորող մարմնի անդամը այդպիսի համերաշխ զրույց ունեցան, բայց դա չի նշանակում, իհարկե, որ չկան բազմաթիվ խնդիրներ նախընտրական արշավը լուսաբանելու առումով, և հիմնական խնդիրը, որի մասին վաղուց է խոսվում, դա մանավանդ արտահերտ ընտրությունների ժամանակ շատ կարճ ժամանակահատվածն է, որը ապահովում է հավասար հնարավորությունները և հավասարակշռված լուսաբանում, մանավանդ որ մեզանում կարծես թե արտահերտ ընտրությունները արդեն ավանդույթ են դառնում։ Իհարկե շատ ցանկալի է, որպեսզի նաև քարոզարշավի նախորդող ժամանակաշրջանը ավելի հստակ պայմաններ և կանոններ ձևավորել այդ հավասար հնարավորությունների և հավասարակշիռ լուսաբանման համար։ Եվ ևս մեկ խնդիր, որի մասին արժի մտածել, կարծում եմ, նաև այս զրույցի արդյունքներում, դա հեռուստաբանավեճերի կազմակերպման հետ կապված կանոններն են։ Մենք իհարկե հասկանում ենք, որ շատ կարճ էր նախապատրաստվելու ժամանակը, սակայն կարելի էր այդ կանոնները ավելի
հետևողական քննարկել եւ քաղաքական ուժերի հետ եւ կարգավորող մարմնի հետ, որպիսի այն ավանդույթները, որոնք կան զարգացած երկրներում հեռուստաբանավեճեր կազմակերպելու առումով, նաեւ կիրառվեին մեզ մոտ եւ չլինեին այն դժգոհությունները, որոնք մենք արդեն այսօր լսում ենք եւ դա տեսանք նաեւ բանավեճի ընթացքում։ Հիշեցնեմ, զրուցակիցներս էին Արմյուս հեռուստաընկերության հաղորդավարուհի եւ Արմյուս FM-ի տնօրեն Լիլիթ Թումանյանը եւ հեռուստատեսության ու ռադիոյի հանձնաժողովի անդամ Արմեն Մկրտչյանը։ Այսքանը։